Ամփոփենք միասին անցնողորվա կարևոր իրադարձությունները։ Բարի երեկո, Երկիր Մեդիա հեռուստաընկերության ուղիղ եթերում դուք դիտում եք Երկիրն այսօրի գլխավոր թողարկումը, առաջկա ժամերին եթերում կաշխատեմ ես Էդգար Բաղդասարյանս։ Կարևորի մասին նախ հակիրճ։ Մեկնարկել են մեծամասշտաբ զորավարժությունները, Հայաստանում պայմանականորեն ռազմական դրությունը հայտարարված։ Հայտնաբերվել է նախկին ոստիկանապետի դին, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Մանվել Գրիգորյանը կմնա կալանքի տակ, դատարանը մերժել է պաշտպանների միջնորդությունը։ Հրայր Թովմասյան իրազորությունները դատարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման նախագիծը ներառվեց ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգում։ ԵՊՀ-ում իրավիճակը կրկին լարված է, պրոֆեսորա դասախոսական կազմը տապալեց գիտխորհրդի նիստը։ 16-ամյա ակտիվիստի հրապարակային ապտակը աշխարհի ղեկավարներին, դուք ձեր դատարկ խոսքերով գողացել եք իմ երազանքներն ու մանկությունը։ Հանրապետությունում պայմանական ռազմական դրություն է հայտարարված ամբողջ տարածքում, ինչպես նաև Արցախում։ Այսօր վաղարավոտից մեկնարկել է զինված ուժերի լայնածավալ զորավարժությունը, որին մասնակցում են նաև այլ գերատեսչություններ, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինները։ Այս զորավարժությունն աննախադեպ է պահեստազորի քանակի ներգրավմամբ, նպատակն է ստուգել զինված ուժերի և համապատասխան գերատեսչությունների պատրաստակամության աստիճանը։ Զորավարժությունը կտևի 10 օր, կավարտվի հոկտեմբերի 5-ին։ Ժամը 06:00 սեպտեմբերի 24-ին զինված ուժերի կառավարման մարմինները եւ զորքերը կարգադրական կարգով բերվել են մարտական պատրաստականության լրիվ աստիճանի։ Այս հայտարարությունը լսելուց, զինտեխնիկայի շարժ նկատելուց եւ զինկոմիսարիատների մոտ կուտակումներ տեսնելուց հետո խուճապի չմատնվեք։ Հայաստանում կրկին զորավարժություններ են ընթանում, կառավարության որոշմամբ էլ երկրում պայմանականորեն ռազմական դրություն է հայտարարված։ Մինչ այս տեղի ունեցած զորավարժություններից այս մեկը տարբերվում է պահեստազորի ներգրավման քանակով։ Բացի զինապարտներից զինկոմիսարիատներ են ներկայանում մեծ թվով կամավորներ։ Փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կոչը ժողովրդին։ Պահպանել հանգստություն, զինված ուժերի պլաներով սահմանված են համապատասխան ժամկետներ և բոլորին ըստ կարգի կհամալրվեն զինված ուժերի շարքերը։ Զերծ մնալ կուտակումներից, քանի որ դա կխանգարի պայմանական միջոցառումների պայմանորեն իրականացվող միջոցառումների պլանին։ Զորքերի լրահամալրման ընթացքին հետևելու համար Կոտայքի մարզում էր պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Նրա խոսքով շատ կարևոր է ստուգել պետական կառույցների տեղական ինքնակառավարման մարմինների եւ զորքի համագործակցության մակարդակը։ Այսինքն տեղական ինքնակառավարման մարմինները, մարզային եւ հիմնար ձեռնարկությունները, որոնք ներգրաված, ներդաշնակ աշխատում են։ Ներկայացար, հետո։ Ներկայանալուց հետո, ցուցակներով ճշտումները կատարելուց հետո, զինգրքույկը կտրոնով փոխանցում ենք զինապարտին, մոտենում ենք տեխնիկական աշխատողներին, այնտեղից ցուցակները նշումները կատարելով, արդեն տեխնիկական աշխատողները կասեն, թե ուր են մտել։ Լրահամալրում իրականացնող կետերը ծանրաբեռնված են աշխատում, ներկայացվածությունը մեծ է, բայց աշխատում են հերթեր չգոյանան։ Հիմա դասերից եմ կտրվել եկել, բայց հայրենիքի համար պատրաստ ենք, էլի առաջնային հայրենիքն է։ Զորահավաքին չներկայանալ պատճառ բռնելով աշխատանքը հիմնավոր չէ, քանի որ անհրաժեշտ հրանգավորում նաև գործատուներն ունեն։ Բացի այդ, լրահամալրում իրականացնող կետերն աշխատելու են մինչև ուշ երեկո։ 52% պարոն նախար։ Սա ամբողջ մարզում զինապարտների զորահավաքին մասնակցության տոկոսն է, չհաշված կամավորականները, որոնց տարիքային շեմը նախատեսվածից բարձր է։ Զորահավաքի հայտարարությանն առաջին արձագանքողները հենց երկրապա կամավորականներն են եղել։ Ես անգամ չգիտեմ, ձեր շնորհակալություն հայտնեմ, թե մեր պարտականությունն է եղել։ Պարտականությունը զինապարտներինն է, ձեր արդեն դուք զինապարտ չեք, դուք կամավոր եք եւ սա շատ կարևոր երևույթ է մեր հասարակության մեջ։ Ասում ես հայերին չեմ հասկանում։ Հես կռիվը սկսում ասա գնում են Հայաստան, հես կռիվը բրցում ասա ախնում են։ Նախարարը հիշեցնում է, նույնիսկ ապրիլյան պատերազմի ժամանակ զորահավաք չի հայտարարվել։ Պահեստազորայինները սահման են մեկնել իրենց ցանկությամբ։ Այսպիսի վարժանքներ, երբ որ մենք հազարավոր մարդկանց ներգրավում ենք զորավակային վարժանքներին, այսպիսի բան երբևիցե չի եղել։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ անգամ իմ համար է շատ, իրականում ես շատ շնորհակալ եմ բոլորին, որովհետև ընդամենը 6 ժամ հետո մենք մի քանի հազար անձնակազմ, չեմ ուզում կոնկրետ թվեր, բայց հազարավոր զինապարտներ ներկայացան
զինկոմիսարիատներ եւ հավաքակայաններ։ Կամավորականներն էլ ասում են, եթե 18-ից 20 տարեկանները կարող են անառիկ պահել մեր սահմանները, ապա իրենք էլ պարտավոր են միշտ զգոն եւ պատրաստ լինելու նրանց օգնության հասնելու համար։ Զորավարժությունները պարտադիր է, ես գտնում եմ, եւ շատ հաճախ պետք է լինի, որովհետեւ մենք այնպեսի իրավիճակում ենք գտնում մեր հայրենիքը, որ մեր յուրաքանչյուր քաղաքացին, յուրաքանչյուր դպրոցական զենքեր պետք է կարողանա վարվել իմ անունով։ Իսկ զինապարտների 8%-ը, որոնք տիրապետում են զինվորական մասնագիտության զորավարժության շրջանակում 5-ից 10 օր ծառայելու են կցագրված զորամասում։ Հիմնական նպատակը դա ծանոթացնել նոր սպառազինությանը, տեխնիկային, եւ նաեւ ինչու՞ չէ հիշել նաեւ իրենց զինվորական կյանքը, շփվել նաեւ մեր զինվորների, մեր սպաների հետ եւ փորձի փոխանակում կատարել։ Անի Ռապյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն այսօր։ Շարունակենք թողարկումը։ Նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի մահվան դեպքի հանգամանքները պարզելու նպատակով հարցաքննվել է դեպքի վայրում նրա հետ գտնվող անձը։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ 3 կեսգիշերին բջնի առանձնատներից մեկում օպերատիվ քնչական խումբը հայտնաբերել է Հարությունյանի դին։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ Հարությունյանը գլխի շրջանում հրազենային վիրավորում է ստացել։ Կատարվել է դեպքի վայրի զնություն, որտեղ հայտնաբերվել է արնանման հետքեր։ Հայտնաբերվել է PMS տեսակի ատրճանակ եւ պարկուճ։ Պարզվել է նաեւ, որ դեպքին նախորդող ժամանակահատվածում Հարությունյանն օգտագործել է զգալի քանակությամբ ալկոհոլ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ 110-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով ինքնասպանության հասցնել։ Քնչական կոմիտեից ավելի ուշ հայտնել են, որ արգրավել է բջնի գյուղում գտնվող նրա տան մուտքը տեսանկարահանող տեսախցիկները։ Տեսագրությունը ենթարկվել է զննության։ Դեպքին նախորդող օրվա ընթացքում որևէ անձ, բացի առանձնատանը գտնվող երկու անձից, բնակարան մուտք չի գործել։ Ասել է, թե քնչական կոմիտեն գրեթե բացառում է սպանության վարկածը։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը հերքել է որոշ լրատվամիջոցներում շրջանառվող տեղեկությունը, թե մահից առաջ Հայկ Հարությունյանը վկաներին ասել է, որ գլխավոր դատախազի և հատուկ քնչական ծառայության կողմից իր վրա եղել են սուտ ցուցմունք տալու ճնշումներ։ Աբրահամյանի վստահեցմամբ գլխավոր դատախազը երբևէ որևէ միջոցով Հայկ Հարությունյանի հետ կոնտակտ չի ունեցել։ Բացի այդ, քրեական գործի շրջանակում այս պայծառությամբ որևէ տվյալ չի ստացվել ականատես, որևէ անձի կողմից նմանատիպ պնդումներ կամ հայտարարություններ արված լինելու վերաբերյալ։ Հաշվի առնելով Հայկ Հարությունյանի մարտի 1-ի կարևորագույն քրեական գործով առանցքային վկաներից մեկը լինելու հանգամանքը, դատախազությունը առանձնահատուկ հետևողականություն է ցուցաբերելու նրա մահվան իրական հանգամանքները դրդապատճառները բացահայտելու հարցում, հայտարարել է գլխավոր դատախազի խորհրդականը։ Տեղեկությունը հերքում է նաև քնչական կոմիտեից, հարցաքննվել է դեպքի վայրում նրա հետ գտնվող անձը։ Ըստ հաղորդագրության, վերջին հայտնել է Հայկ Հարությունյանի հետ ունեցած խոսակցության բովանդակությունը, որը առնչություն չի ունեցել մարտի 1-ի դեպքերի արդիվ քննվող քրեական գործի շրջանակում նրա վրա ճնշումներ գործադրելու հետ։ Քնչական կոմիտեից նաև հայտնում են, որ գրություններ են ուղարկվել haeli.am եւ armlur.am կայքեր, այդտեղ հրապարակված հոդվածների հեղինակներին բացահայտելու եւ գործով պարզաբանման ենթակա հանգամանքների վերաբերյալ նրանց հարցաքննելու համար։ Բազմաթիվ լրատվամիջոցներում շեշտվում է, որ նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը մարտի 1-ի գործով կարևոր վկա էր։ Դեռ ապրիլին ժողովուրդ տորաթերթը հրապարակել էր նախաքննական նրա ցուցմունքը, որտեղ ասվում էր, որ ինքը զանգ է ստացել ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա պետ Գորիկ Հակոբյանից, ով իրեն հայտնել է, որ օպերատիվ տվյալներ են ստացվել ազատության հրապարակում զենք զինամթերք կուտակելու մասին։ Հայկ Հարությունյանը հանձնարարել է մարտի 1-ի առավոտյան տեղազննություն ենթակացնել ազատության հրապարակում, բայց ինֆորմացիայի արտահոսքի հետևանքով դա չի հաջողվել, քանի որ բախումներ են սկսվել ցուցարարների եւ ոստիկանների միջեւ։ Ըստ Հարությունյանի, իրենք ցույցը ցրելու մտադրություն չեն ունեցել, փորձել են բանակցել ցուցարարների հետ, բայց նրանք ավտոբուսներով փակել են փողոցը, որից հետո էլ բախումներ են սկսվել։ Իրավիճակը գնալով լարվել է, ցուցարարները ավտոմեքենաներ են հերկիզել Մարտոցի Պողոտայում, ոստիկանության զորքերի ուղությամբ նետվել են մետաղե կոնստրուկցիաներ, ոզնիներ, մոլոտովյան կոկտեյլներ եւ քարեր, ինչի հետևանքով եղել են զոհեր ու վիրավորներ։ 22:30-ի սահմաններում նախագահի կողմից արտակարգ դրություն մտցնելու հրամանագիր է ստորագրվել, որի համաձայն արտակարգ ության պայմաններում կարգի պահպանությունը հանձնարարվել է պաշտպանության նախարարության զինված ուժերին։ Հիշեցնեմ, կեսգիշերին բժնի առանձնատներից մեկում օպերատիվ քնչական խումբը հայտնաբերել է Հայկ Հարությունյանի դին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ տեղի ունեցել ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ լեյտենանտ Մամել Գրիգորյանի եւ նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով դատական նիստը։
Նիստին Մանվել Գրիգորյանի պաշտպանները միջնորդություն են ներկայացրել իրենց պաշտպանյալի խափանման միջոց կալանքը փոխելու և որպես այլընտրանքային միջոց գրավ կիրառելու վերաբերյալ։ Որպես գրավի չափ առաջարկվել է սահմանել մինչև 5 միլիոն դրամ գումար, դատարանը սակայն անհիմն լինելու պատճառաբանությամբ մերժել է պաշտպանների միջնորդությունը։ Մանվել Գրիգորյանի կարգավիճակին լրագրողների հետ զրույցի ընթացքում անդրադարձել է նաև պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, նա թեև չի խոսել դատավարության մասին, սակայն մտահոգություն է հայտնել Գրիգորյանի վիճակի վերաբերյալ։ Ես ընդհանրապես մտահոգություն ունեմ իմ զինակցի այդ վիճակի հետ կապված։ Գեներալ Մանվել Գրիգորյանի այսօրվա կարգավիճակը շատ մտահոգիչ է և անձամբ իմ համար և բոլոր երկրաբաների համար։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման նախագծին։ Կողմենք հավիարկել նախագծի հեղինակ Իշխողի Միքայելի խմբակցությունն ու Լուսավոր Հայաստանը, Պարգավաճ Հայաստանը դեռ ձեռն պահ է։ Նախագիծն առաջարկում է դադարեցնել Թովմասյանի լիազորություններն էական կարգապահական խախտում թույլ տալու հիմքով, այն կներառվի հերթական քարորիայի օրակարգում։ Իմքայլը խմբակցությունն արել է հնարավորը, որ քողարկի իր ու խորհրդանի դիրքորոշումը սահմանադրական դատանի անդամների ու դատավորների լեգիտիմության վերաբերյալ։ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու որոշման նախագծում անդամ դատավոր եզրույթները որպես հոմանիշներ են օգտագործվել։ Անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի ջանքերն էլ չօգնեցին պարզել։ Իշխող խմբակցությունն ինչ դիրքորոշում ունի Վահե Գրիգորյանի նամակի հետ կապված բարձր դատանում տիրող ճգնաժամի մասին։ Որականություն եմ տեսնում և համարձակության մի քիչ այսպես պակաս։ Ազգային ժողովը չի ցանկանում այդ հարցով կարծիք արտահայտել սույն փաստաթղթով։ Որոշման նախագծի հեղինակները պարզաբանում են, սահմանադրական դատարանին են դիմում արձանագրելու, որ Ռոբերտ Քոչյանի դիմումի քննության ընթացքում Հրայր Թովմասյանը էական կարգապահական խախտում է թույլ տվել։ Մի քանի հիմքով նախ չէր կարող մասնակցել Քոչյանի դիմումի քննությանը, քանի որ նա Քոչյանի պաշտպան Արամ Օրբելյանի քավորն է ու քանի որ նախկինում իր դիրքորոշումներն է հայտնել 2008-ի մարտի 1-ի իրադարձությունների մասին։ Բացի այդ, փող կապակցված է Սերժ Սարգսյանի ու հանրապետական կուսակցության հետ, վերջիններն էլ Ռոբերտ Քոչյանի հետ։ Միջդեռ ըստ հեղինակների Թովմասյանի գործի քննությանը մասնակցելու անհնարինության մասին ոչ ինքն է անձամբ բարձրացնել, ոչ էլ սահմանադրական դատարանը, նույնիսկ Վահե Գրիգորյանի դիմումից հետո։ Այն պահից վեր, երբ մենք սկսեցինք խոսել իրավական գործընթացի մասին, մենք սկսեցինք քաղաքական առումով քարկոծել։ Վաշտապես հայտարարում եմ, որ այս առաջարկ ոչ գործադիրում, ոչ դատական իշխանություն, պաշտոն ստացել, չեմ ստացել եւ չեմ էլ ցանկանում։ Որոշման նախագծի նախնական տարբերակը վերախմբագրվել է ու չնայած հեղինակները պնդում են, որ բովանդակային փոփոխություններ չեն արվել, բայց Լուսավոր Հայաստանի պատգամավորները գոհ են, ասում են փոփոխված մի քանի բառն էլ բավարար է, որ փաստաթուղթը քաղաքականից մաքուր իրավական բովանդակություն ստանա ու չխախտի անձի անմեղության կանխավարկածը։ Եթե մենք չենք գրում առերևույթ խախտում, ես այդ բառը ինչի՞ եմ անդաչեր, որովհետև նախինում էլ փաստաբանի պալատի խորհրդի անդամ եմ եղել և անձամբ քննել եմ կարգապահական վարույթներ։ Այն մարմինը, որը դիմում է խորհրդին քննարկման տվյալ պարագայում ազգային ժողով, երբ որ դիմում է սահմանադրական դատարան, ինքը չի որոշում կանխակալ կերպով այդ արարքը իրենում արդեն իսկ խախտում պարունակում է, թե ոչ։ Ինքը պարզապես բարձրացնում է հարց, որ իր կարծիքով հնարավոր է խախտման դեպքեր լինեն։ Լուսավոր Հայաստանի տեսակետը հստակ է, կողմենք հավարկում նախագծին, որ բարձր դատանը վերջնական խոսքն ասի։ Մինչդեռ Բարգավաճ Հայաստանը հանձնաժողովի նիստում ձեռն պահ քվեարկեց։ Դիրքորոշում չի արտահայտի, մինչև չհամոզվի, որ Թովմասյանին վերագրվող էական կարգապահական խախտումը հիմնավոր է։ Պատգամավոր Գևորգ Պետրոսյանի նախագիծը դեռ չի համոզել։ Մեր համար Հրայր Թովմասյանը չի կարևոր, իսկ զորով ինձ դիտում եք 100-րդ անգամ ասել, նա իմ աչքի ռուսը չի եւ իր նմանները շատերը։ Այստեղ այդ հարցը չի լուծվում։ Մենք պետք է կարողանանք ձևավորել մշակույթ, որ վերանանք անձնական հետարտուքից, անձնական հետապնդումից։ Մինչ Պետրոսյանը չի կողմնորոշվում Թովմասյանը խախտում կատարել է, թե ոչ, Արման Բաբաջանյանն այնքան վստահ է այդ հարցում, որ Թովմասյանի խախտումների մասին լրացուցիչ դիմում է պատրաստել նախագծին կցելու համար։ Ազգային ժողովի նախագահ, հանրապետական կուսակցության անդամ Արա Բաբլոյանը այդ խախտումներով դադարեցրել է Հրայր Թովմասյանի պատգամավորական լիազորությունները և դրան հետևել են մի շարք վիճառույթ, ուրեմն ինչ դե թույլ տվեք, ուրեմն ելույթ ունենա։ Ինչ հումոր,
Արմեն Պետրոսյան, ազգային ժողովի պատգամավորներին տալիս են անձեռնմխելիություն ելույթների եւ քվեարկությունների հետ կապված, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ամեն մարդ իրավունք ունի ելույթ ունենալ, թող ելույթ ավարտվի։ Խորհրդանի պետաիրավական հարցերի հանձնաժողովի դրական եզրակայությամբ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով ՍԴ դիմելու մասին նախագիծը ներառվեց լիագումար նիստերի օրակարգում։ Այն կընդունվի, եթե նույնիսկ Բարգավաճ Հայաստանը որոշի դեմ քվեարկել։ Իսկ սահմանադրական դատանում Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու համար անհրաժեշտ կլինի նվազագույնը 6 դատավորի ձայն։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։ Երևանի պետական համալսարանում ստեղծված իրավիճակը քննարկելու շուրջ համալսարանի գիտական խորհրդի 31 անդամի պահանջով այսօր հրավիրվել էր նույն այդ խորհրդի արտահերտնիստ։ Օրակարգում գիտական խորհրդի դերի բարձրացման բուհի 100-ամյակի կապակցությամբ կազմակերպելիք միջոցառումների հարցերն էին, որը սակայն չհաստատվեց։ Համալսարանի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գեղամ Գևորքյանը դուրս եկավ դահլիճից։ Ինչու է իրավիճակը կրկին լարվել կառույցում, որն է նիստի տապալման պատճառը, մանրամասները ռեպորտաժում։ Պետհամալսարանի 100-ամյակն այդպես էլ մինչ այժմ պաշտոնապես չի նշվել, փոխարենը համալսարանում ոչ տոնական կրքեր են բորբոքվել։ Գիտական խորհրդի 1/3 պահանջով հրավիրված նիստը չկայացավ։ Խորհրդի մեծամասնությունը կազմող անդամները պրոֆեսորա-դասախոսական կազմից դեմ էին օրակարգի հաստատմանը։ Մոտ 80 հոգի եկել է այստեղ ասելու, որ մենք քննարկելու ոչինչ չունենք։ Գիտական խորհրդի ուսանողական թևը ցանկանում է բարձրացնել խորհրդի, որպես բուհի կառավարման բարձրագույն մարմնի դերն ու նշանակությունը որոշումների կայացման հարցում։ Նիսնել համալսարանում իրենց խոսքով առկա խնդիրները քննարկելու համար էին հրավիրել։ Ովքեր են դեմ։ Հաշվեք խնդրեմ։ Երևի հաշվելու կարիք թերևս չկա էլ, որովհետև չի հաստատվում։ Օրակարգը սպառված է, եթե ունեք հարցեր, ես պատրաստ եմ պատասխանելու։ Հարցեր կային, ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան, ինչպես ինքը հայտարարեց, շոկի մեջ էր գործընկերների պահվածքից։ Գիտխորհրդի նիստը տապալելն ու մտահոգիչ հարցերը չքննարկելն անթույլատրելի էր համարում։ Եթե դեմ եք, մի ժոպե, ինչի՞ եք եկել։ Չգայի, քվորում չներ, եկել եք ասեք դեմ է։ Ինչի՞։ Խորհրդի նիստը ապա։ Ես էլ եկել եմ ասեմ կողմը։ Քննարկման մեր կողմ։ Մոտոցում չի սա։ Չէ, Գիտխորհրդի ուսանողական թևը դժգոհ է։ Խորհրդի որոշումներն արդեն երկրորդ անգամ, ասում են հոգաբարձուների խորհուրդն անտեսում է։ Մի դեպքում ամոզված են համալսարանում կառուցվածքային փոփոխություններ կատարելու վերաբերյալ գիտխորհրդի առաջարկն է ձևախեղվելու կառուցվածքային ստորաբաժանումներ են լուծարվել, ինչը դատարանն արդեն ապօրինի է ճանաչել։ Մյուս դեպքում էլ, երբ գիտխորհրդը դեմ էր արտահայտվել բյուրականի ուսումնարտադրական բազայի վաճառքին, հոգաբարձուների խորհուրդը հարցը կրկին քննարկման էր դրել։ Որոշումը չէր կայացվելու, որոշվել էր հարցի քննարկումը հետաձգել։ Այժմ արդեն ռեկտորիս տեղեկանում են, որ հոգաբարձուների խորհրդի հաջորդ նիստի օրակարգից հարցը հանվել է։ Դրանք արդեն վկայում են կուլիսային երևույթների մասին։ Եթե նախարարը այստեղից մի տարի առաջ, երեք կարծեմ մի տարի առաջ, Արայիկ Հարությունյանը ասում էր, որ ԵՊՀ-ն այլևս կուլիսային քննարկումների տեղ չի, ուրեմն ինքը պետք է գա ու պատասխան տա, թե ինչի համար է հիմա կուլիսային քննարկումներ եղել։ ԵՊՀ 101-ի խնջույքը ժամանակին պլանավորված էր, որ պետք է տեղի ունենա Ռենեսանսում 10-12000 մեկ հոգի համար աթոռով, բայց հիմա դա դարձել է Ֆլորենսում մեկ հոգի համար 40000-ով։ Իմոտ հարց առաջում, արդյոք սա պայմանավորված է նրանով, որ օրինակ հոգաբարձուների խորհրդի նախագահը Կարեն Կարապետյանի նախկին խորհրդականն է։ Պարոն Գևորքյանը մեկնաբանել է, որ իր ժանակավոր պաշտոնակատար եղած ժանակ միայն դա է քննարկվել, այսինքն ուրիշ ռեստորան փոխել բան չի եղել։ Բարձրագույն կրթության մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը նախարարությունից բուհ են ուղարկել, որ 10 օրյա ժամկետում համալսարանը դիրքորոշում ներկայացնի, իսկ օրենքում ասում են ուսանողները խնդրահարույց կետեր կան։ Գիտխորհրդի նիստը հրավիրել են նաև, որ միջև համալսարանի դիրքորոշում ներկայացնելը գիտխորհրդը կարողանա հարցը քննարկել։ Ռեկտորի պաշտոնակատարի դեմ վստահեցնում են, որևէ անձնական խնդիր չունեն, պարզապես ցանկանում են, որ համալսարանական կառավարումը թափանցիկ լինի, գիտխորհրդի դերն էլ որոշումների կայացման հարցում բարձրացվի։ Ռեկտորը համալսարանական է, համալսարանական վաստակ ունի, գիտական անուն ունի համալսարանում ստեղծած, հա, հարգանք ունի, ու կարծես մի տպավորություն է, որ ռեկտորը դարձել է իր անունով ստեղծած հարգանքով մի վահան, որի մեջքի հետևում համալսարանում ինչ ուզում անուն են, այդ մարտիկ համասանը կառավարում են, համասային տարբեր օղակներ, ու հիմա խնդիրը առաջանում, արդյոք դա ճիշտ է, մենք պետք է դա քննարկենք ու հասկանանք, ինչքան կարող է դա շարունակվի։ Գիտխորհրդի դերը առանձնահատուկ եւ բարձր կլիներ որպես մայր բույի գիտխորհուրդ, եթե բնականաբար պահանջը լսվի, օրակարգը լսվի,
Եվ կարծում եմ, որ նման անտեսել եք ամուրակարգի նման օրակարգը մերժել եք, կարծում եմ չի բխում պետ համալսարանի գիտխորհրդի դերի ու նշանակության, կրկնում եմ, ինստիտուցիոնալ դերակատարության ու նշանակության շահերից։ Մայրբուհի 100-ամյակը տոնելու համար կառավարական հանձնաժողով այդպես էլ չի ստեղծվել։ Ամիսներ առաջ կրթության նախարարն ու վարչապետը հայտարարում էին, թող Արամ Սիմոնյանը ռեկտորի պաշտոնից հեռանա, այդ ժամանակ էլ ինչպես հարկն է կնշեն 100-ամյակը։ Բուհի ղեկավարությունը փոխվել է, բայց 100-ամյակն այդպես էլ չի նշվում ոչ այժմ։ Որոշակի միջոցառումներ առաջիկայում նախատեսված են, բայց ոչ մասշտաբային։ Հիմա տեսնում ենք 100-ամյակը ոնց եկավ, Արամ Սիմոնյանն է դուրս եկավ, նոր ղեկավար կազմն եկավ, ու այդ նոր ղեկավար կազմը չգիտեմ ոնց ինչ որ որոշումներ այս կողմ այն կողմ ու վերջի երկու շաբաթը արդեն սեպտեմբեր ամսից նոր հիշում ենք, որ մենք պետք է 100-ամյակ տոնենք։ Իմ ինֆորմացիայով առաջի դեմքերը պատրաստվում են մասնակցել 3 առաջի դեմքերը։ Ուսանողների համար տարօրինակ է, որ տարիներ շարունակ գիտխորհրդի որոշումներին միշտ կողմ քվյարկած պրոֆեսորը դասախոսական կազմը հանկարծ դեմ արտահայտվեց իրենց բարձրացրած հարցերի քննարկմանը։ Տեղեկություններ ունեն, որ ռեկտորի պաշտոնակատարն է նրանց նման հանձնարարական տվել։ Գեղամ Գևորքյանը լրագրողների հետ զրուցել ու իրավիճակը պարզաբանել չցանկացավ, իսկ գիտխորհրդի նիստի ժամանակ դժգոհություն բարձրացրած դեկան ավելի ու շարթեն ռեկտորի աշխատասենյակից էր դուրս գալիս։ Գիտխորհրդի դահլիճում ասելիք ունեիք, եթե ցես թույլ չտվեք։ Այո, մի անգամ այս մակարդակով չէի ուզում ասել գիտխորհրդին եւ կասեմ գիտխորհրդին առիթի դեպքում շնորհակալ։ Հայկ Սահակյան, Արա Միքայելյան, Երկիրն Այսօր։ Այն, որ համալսարանների կառավարման խորհրդի անդամների կեսին կրթության նախարարն է նշանակելու, մայր բուհում մեղմասած սրտնեղաց են, ու բացի այդ խոստովանում են, առաջընթաց չի լինի։ Վրթովմունք բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծի աշխատանքային տարբերակն է առաջացրել։ Օրինագծի վերաբերյալ առաջկա օրերին բուհերն ու այլ շահագրգիր կողմերը պետք է դիրքորոշում հայտնեն։ Թեման շարունակում է Թամարա Գասպարյանը։ Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծի աշխատանքային տարբերակն ուղարկվել է բուհերին և այլ շահագրգիռ կողմերին կարծիք ստանալու համար։ Թեև օրինագիծը դեռ վերջնական չէ, այն արդեն քննարկումների տեղիք է տվել։ Մասնավորապես խոսվում է բուհի կառավարման ու ինքնավարության առնչվող դրույթների մասին։ Լեզվահասարակագիտական համալսարանում դեկանի պաշտոնակատար Ցոլակ Ակոպյանն ասում է. 2004 թվականին ընդունված օրենքը շատ ոլորտներ չի կարգավորում, իսկ այս օրինագծով բուհերին ավելի մեծ ինքնավարություն է տրվում։ Շատ է քննադատում նախկին օրենքը, որ բուհերը քաղաքականացված են, ու սրա մասին շատ են խոսել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները եւ այլն, բայց եթե այս նախագիծը նայում ենք, հստակ մենք տեսնում ենք, որ պետական քաղաքական պաշտոնյաները հոգաբարձրության խորհրդում անելիք չեն ունենալու։ Երևանի պետական համալսարանի դասախոս Մենուա Սողոմոնյանն ամբողջ օրինագծին գնահատական դեր չի տալիս, սակայն ասում է, առաջընթացի մասին չի վկայում, որ 12 հոգանոց կառավարման խորհրդի անդամների կեսին նշանակելու է նախարարը։ Մտահոգի չէ նաև խորհրդում ակադեմիական կազմի անդամների թվի նվազումը եւ նախագահի համար ներկայացվող սահմանափակումը։ Կառավարման խորհուրդը կարող է ղեկավարել միայն լիազոր մարմնի նշանակած անձը կամ բուհի հետ համագործակցող կազմակերպության ներկայացուցիչ, այսինքն ոչ ուսումնական հաստատության ակադեմիական կազմից մեկը։ Թեև ես ասել եմ եւ նորից եմ ասում, որ սա անմշակ է եւ շատ հնարավոր է, որ այս դրույթը փոխվի, բայց ցավալին այն է, որ սա մոտեցում է ցույց տալիս։ Մոտեցում է ցույց տալիս, որ պետք է վերահսկողությունը պատկանի կրթության գիտության, պետք է վերահսկողությունը պատկանի իշխանություններին։ Սա անընդունելի մոտեցում է եւ հակասում է բուհական ինքնավարության սկզբունքներին։ Ցոլակ Ակոպյանն էլ կարծում է, որ թեև օրինագծով նախատեսվում է 25-ի փոխարեն ավելի քան 16% դարձնել կառավարման խորհրդի ուսանողության եւ ակադեմիական կազմի ներկայացուցիչների թիվը, սակայն մեծանում է գործատուների մասնակցությունը։ Երկար քննարկվել է հարցը, որ գործատուն ինքը աշխատի բուհի հետ, ինքը մասնակցի բուհի կառավարմանը։ Եթե գործող օրենքով բուհի ռեկտորը գիտական խորհրդի նախագահն է, ապա ըստ օրինագծի ռեկտորը չի կարող ընտրվել ակադեմիական խորհրդի նախագահ։ Մոտեցումն այն է, որ գիտական խորհուրդը հիմնականում պետք է զբաղվի ակադեմիական հարցերով եւ վարչարարությանը չպետք է խառնվի, իսկ վարչարարությունը պետք է անի բուն ռեկտորը եւ տրամաբանական չէ, որ ադմինիստրատորը նաեւ ղեկավարի գիտական հարցերը։ Սա կարծում եմ վատ մոտեցում չէ, բայց պետք է հաշվի առնել, որ ռեկտորի ձերքի տակ այնքան լիազորություններ են կուտակվում այս նախագծով, ընդհուպ միջև դեկանների նշանակում, որ փաստացի ռեկտորը կարող է իր սենյակից կառավարել գիտական խորհրդի ողջ գործունեությունը, քանի որ բոլոր դեկաններին ռեկտորն է նշանակում։ Ռեկտորն է կազմում օրակարգը պրոռեկտորների հետ միասին, հա, հիմնականում այդպես։ Կազմում են օրակարգը եւ դնում են գիտական խորհրդի քննարկմանը։ Դուք պատկերացրեք, երբ որ արդեն ունենք երկու անձ,
եւ ունենք նաեւ հակասություններ եւ ռեկտրի ներկայացրած օրակարգը չի ակադեմիական խորհրդի Ակադեմիական խորհրդի նախագահը չի ներկայացնում ակադեմիական խորհրդի քննարկմանը։ Օրենքի ընդունումից հետո դեկաններին ոչ թե ֆակուլտետային գիտխորհուրդները կընտրեն, ինչպես հիմա, այլ կնշանակի ռեկտորը։ Սա եւս միանշանակ չի ընդունվում։ Մենուա Սողոմոնյանը օրինակ կարծում է, որ մի կողմից գուցե դյուրացվի կառավարման գործընթացը, սակայն նշանակվող դեկանի եւ ֆակուլտետի անձնակազմի միջև հնարավոր է հակասություններ առաջանան։ Դեկանի պաշտոնակատար Ցոլա Կակոպյանն ու Մայրբուհի գիտխորհրդի անդամ Դավիթ Մաթեոսյանը եւս այս դրույթի հետ որոշ անհամաձայնություններ ունեն։ Քանի որ ռեկտորի ընտրության մեջ շատ մեծ դեր է ունենալու նախարարությունը, ստացվում է, որ նախարարը նշանակելու է ռեկտորին, հա, ճակերտավոր նշանակելու է ռեկտորը նշանակելու է դեկաններին, դեկաններն էլ մյուսներին։ Սա այսինքն բուհական ժողովրդավարության եւ բուհական ինքնավարության փաստացի ոչնչացում է։ Ես ինքս որպես ֆակուլտետի դեկան կողմ եմ, որպեսզի դեկանին ընտրովի պաշտոն, որտեղ սա ամեն դեպքում ֆակուլտետի կառավարման մարմինն է ներկայացնում։ Կառավարման խորհրդի անդամների թվի վերաբերյալ դիրքորոշումները տարբեր են, մտահոգություններ էլ կան ուսանողական գիտական ընկերության մասին չհիշատակելու հետ կապված, հատկապես երբ օրենքը կոչվում է բարձրագույն կրթության եւ գիտության մասին։ Քանի որ նախագիծը դեռ քննարկումների փուլում է, օրինագծի հեղինակ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից առայժմ մեկնաբանություն չեն տալիս, կխոսեն, երբ օրինագիծը տեղադրվի idraft.am կայքում։ Թամարա Գասպարյան, Էդվարդ Ասատրյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։ Օրվա լրահոսից եւս մի քանի լուր հաջորդ 60 վայրկյանում։ Hi-Fest միջազգային թատերական կինոփառատոնն այս տարի կկայանա հոկտեմբերի 1-ից 8-ը, ամենամյա փառատոնը կանցկացվի 17-րդ անգամ, իմաստը ներկայում է խորագրով։ Փառատոնի շրջանակներում Երևանի 14 բեմահարթակներում կցուցադրվի ավելի քան 45 ներկայացում, կհյուրընկալվեն 24 երկրի ժամանած ավելի քան 300 մասնակիցներ եւ հյուրեր։ Նշեմ, որ այս տարի Եվրոպայի փառատոնների ասոցիացիայի կողմից 715 թատերական փառատոններից Hi-Fest-ը ընդգրկվել է 24 լավագույնների ցանկում։ Հայաստանում առաջին անգամ հավաքվել էին միջազգային օդանավակայանների հետ առնչություն ունեցողներն ու ոլորտը կարգավորողները։ Մեր երկրի խոշորագույն բիզնեսի եւ պետական հատվածի ավելի քան 150 ներկայացուցիչներ լսելու ցանոթացել են Corporation America Airports ընկերության հակակոռուպցիոն փորձին։ Նպատակը մեր երկրի պետական ու մասնավոր հատվածների միջև երկխոսության խորացումն է։ Շվեդ ակտիվիստ Գրետա Թոնբերգը մեղադրում է լիդերներին անտարբերության, դատարկաբանությամբ զբաղվելու եւ իր երազանքը գողանալու համար։ 16-ամյա շվեդուհին իր ու երկիր մոլորակի մյուս բնակիչների համար մաքուր էկո համակարգ է ուզում։ Նա իր վերջին ելույթով սթափեցնելու կոչ է արել։ Անահիտ Իվանյանի անդրադարձը։ Մակում կլիմայական փոփոխությունների հարցով անցկացված գագաթնաժողովի ժամանակ 16-ամյա բնապահպանական ակտիվիստ Գրետա Թունբերգն իր զգացմունքային ելույթով ուժեղ ազդակ է հղել եւ անգամ կարելի ասել ապտակ է հասցրել աշխարհի առաջնորդներին։ Ես չպիտի լինեի այստեղ, այլ պետք է լինեի օվկիանոսից այն կողմ դպրոցում, բայց դուք ձեր հույսը մեզ երիտասարդներիս վրա եք դրել։ Ինչպե՞ս եք դուք համարձակվում։ Դուք ձեր դատարկ խոսքերով գողացել եք իմ երազանքներն ու իմ մանկությունը, բայց ես դեռ երջանիկներից մեկն եմ։ Մարդիկ տարապում են, մարդիկ մահանում են, ամբողջ էկոհամակարգն է փլուզվում։ Զանգվածային ոչնչացում է սկսվել, իսկ դուք խոսում եք միայն փողի մասին եւ անվերջանալի տնտեսական աճի մասին հեքիաթներ պատմում։ Ինչպե՞ս եք համարձակվում։ Մակում Թունբերգի ելույթին հետևել է մոտ 200 երկրի ներկայացուցիչ, որոնք եկել էին ներկայացնելու, թե ինչ միջոցներ են պատրաստվում ձեռնարկել երկրներից յուրաքանչյուրը կանխելու համար գլոբալ տաքացումը։ Վնասակար արտանետումները մտնոլորտ 10 տարվա ընթացքում կրկնակի նվազեցնելու առաջարկը 50%-անոց հավանականություն է տալիս, որ մինչև 21-րդ դարի վերջ գլոբալ ջերմաստիճանը կբարձրանա Ցելսիուսի սանդղակով 2 աստիճանից ոչ ավելի։ 50% ռիսկը չի գոհացնում Թունբերգին։ Հետևանքներն իր եւ հաջորդ սերունդներն են կրելու։ Դուք հուսախապ եք արել մեզ, բայց երիտասարդները սկսում են հասկանալ, որ դուք դավաճաններ եք։ Ապագա սերունդների հայացքը ձեզ վրա է սևեռված։ Եվ եթե որոշեք խապել մեզ, մենք ձեզ երբեք չենք ների։ Աշխարհն արթնանում է, փոփոխությունները գալիս են, ուզեք դա թե ոչ։ Գագաթնաժողովին կար ժամանակով մոտ 15 րոպե ներկա է գտնվել նաև կլիմայական փոփոխությունների վրա աչք փակող Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Կլիմայի հարցում իրենց անզիջումային քաղաքականության պատճառով Միացյալ Նահանգներին Ճապոնիային, Ավստրալիային եւ Հարավային Աֆրիկային ելույթ ունենալու հնարավորություն չի տրվել։ Թրամփի մասնակցությունն անսպասելի էր մասնակիցների համար, իսկ Շվեդուհի Թունբերգի համար կարծես նաև տհաճ։ Thank you very much. Mr. President, you look... Are you going to be in the picture behind her?
Համացանցում և համաշխարհային լրատվամիջոցներում բուրըն քննարկվող ելույթից հետո Թրամփը Թունբերգի մասին գրառում է արել Թվիթերում, թե նա շատ երջանիկ երիտասարդ է երևում, որը պայծառ և հիանալի ապագայի է ձգտում, ինչի համար ինքն ուրախ է։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։ Թողարկման այս հատվածում էլ տեսնենք, թե ինչպիսի եղանակ է սպասվում մեզ բոլորիս առաջկա օրվա ընթացքում, ինչպես տեսնեք Արմենե Գասպարյանն է արդեն մեր տաղավարում, Արմենե, ինչով կարող է ուրախացնել մեզ բոլորիս, եղանակը կտականա թե ոչ։ Բարի երեկո, մեր հանրապետությում եղանակ նոր օրի ավելի է տականալու, իսկ անտիցիկլոնային դաշտը կհոգա, որ ամենուրեք եղանակը լինի առանց տեղումների։ Օդի ջերմաստիճանի բարձրացում առաջիկա օրվա ընթացքում տեղի կունենա մոտ 2-ից 3 աստիճանով։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 2 ցելսիական ժամերին մինչև 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին դարձյալ սպասվում է 2 ցելսիական ժամերին առավելագույնը 25 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10 ցելսիական ժամերին մինչև 28 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 7 ցելսիական ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 1, վաղը ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 4 ցելսիական ժամերին մինչև 26 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 5, ցերեկային ժամերին 23, Սյունիքի հովիտներում գիշերը 9, ցերեկային ժամերին մինչև 27 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Իսկ Ջավախքում եղանակն անպամած է լինելու, սակայն էական տեղումներ չեն սպասվում։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մոտ 3 աստիճանով կբարձրանա։ Գիշերն օդի ջերմաստիճանը սպասվում է 15, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում եղանակը բավականին տաք է լինելու ցերեկային ժամերին։ Եղանակն էլ կլինի առանց տեղումների։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 10 ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Եղանակային տեղեկատվությունն այս պահիտությամբ այսքանն էր։ Շնորհակալություն Արմինե, հիշեցնեմ, օդերևութաբանների կանխատեսումները ներկայացրեց Արմենե Գասպարյանը։ Հրաժեշտից առաջ էլ ձեզ տեղեկացնեմ, որ մեր բոլոր նորություններին կարող եք հետևել նաև Արցանց Երկիր Մեդիա.am ինտերնետային կայքի էջից։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր Telegram-ի էջին։ Լավ մնացեք։